Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերախոսազրույց ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, այդնում են վարչապետի աշխատակազմից։ Զրուցակիցները քննարկել են Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակի հանգուցալուծմանը վերաբերող հարցեր։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև անխափան կապի ապահովումն ու այդ ուղղությամբ ռուսական խաղապահ առաքելության կողմից հետևողական քայլերի իրականացումը։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային ենթակառուցվածքների ապահովագրման գործընթացին, ինչպես նաեւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի, 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Եռակողմ հայտարարությունների կատարմանը վերաբերվող հարցերին։